դեպքում, հա, եթե կարելի է, այդ հավելավճարի հետ կապված է, այն քննարկումներ, չէ՞, որ ասում էինք, որ գոնե լիազորող նորմ լինի, հետագայում հասկանանք, թե ինչ ընթացա կարգերը, օրինակ նախարարությունը կարողանա խրախուսել այն տնօրեններին, պայմանական պայմաններից մեկ կարող լիներ հետևյալը, որ եթե իր դպրոցի, ասենք, չգիտեմ, 100 ուսուցիչներից 50 ատեստավորված են, դա նաև իր համար որոշակի, այսպես ասած, հավելավճարի կարիքն է, բայց այս պահին, քանի որ լիազորող որևէ նորմ չկար, հետևաբար որևէ անգամ եթե 100% են ատեստավորված լինեին, իր բոլոր աշակերտները միջազգային օլիմպիադաներում էլ հաղթեին, որևէ խրախուսական լիազորող նորմ չուներ, սա դրան վերաբերում է։ Այո, հնարավորություն ենք ստեղծում, մեխանիզմները արդեն լրացուցիչ կքննարկենք, թե որ դեպքերում, եւ իհարկե այստեղ շատ մեծ կապ ունի նաեւ տնօրենի ներկայացրած զարգացման ծրագիրը, գիտեք, որ նոր ձևաչափով ենք ծրագրերը պահանջում, որակական պահանջներ են դրված եւ մեծ մասը դեռ եւս առաջին փորձից չի հաղթարում այդ որակական շեմը, բայց նաեւ դինամիկան ցույց է տալիս, որ երկրորդ, երրորդ անգամ ավելի որակյալ ծրագրեր են ներկայացվում, այդ նշանակում է, որ որոշակիորեն խթանում ենք նաև կարողությունների զարգացումը։ Շնորհակալ եմ, Տիկին նախար, եւ նաեւ դուք թիվ հնչեցրեցիք 474-490,000, նմանատիպ բոլոր դեպքերում, որպես կանոն, լինում են, հայտվում են դեպքեր, երբ մարդիկ հայտվում տնօրեններ, որ իրենց, օրինակ, չգիտեմ, 200,000 կամ 150,000 աշխատավարձ կնշան, խոսքը գնում էր ոչ թե բոլորի, հա, այլ հնարավորության մասին, որ այսօր պետությունը, կառավարությունը ու նախարարությունը ստեղծել է այդպիսի նախապայմաններ, որպեսզի տնօրենները կարողանան ստանալ մինչև 470-490,000 աշխատավարձ։ Այո, այս պահին ունենք այդպիսի տնօրեններ, ինչպես դուք ասիք, բայց բոլորի համար առնվազն ստեղծված է այդ պայմանները։ Ես, որպեսզի հստակ լինի, ինչ եմ ասել, պան Գաբրելյան, շնորհակալություն, եւ լրացուցիչ որևէ թյուրընկալում չլինի, հստակեցնեմ։ Ես նշեցի երկու բան, որ սեպտեմբերից ուժի մեջ է մտել ֆինանսավորման նոր կարգը, եւ ֆինանսավորման նոր կարգով մենք ամեն դպրոցի մասով առանձին ֆինանսավորման չափերը հաշվարկել ենք, եւ դրանից արդեն պարզ է դառնում, որ տնօրենի աշխատավարձը միջինում 111,000 եւ ոչիկով այդպես գումար, ավելի քան 111,000 դրամով աճում է միջինում։ Սա չի նշանակում, որ բոլորինը աճում է 111,000-ով, մեկին աճում է 150,000-ով, մեկին աճում է 70-90,000-ով, ես խոսեցի միջին ցուցանիշի մասին, եւ կա գործակից, որը կիրառվում է դպրոցում դասարանների թվից կախված, եւ իմ նշած վերին շեմի աշխատավարձերը, որտեղ դրանք վերին շեմի աշխատավարձերն են, 475,000-ը եւ 495,000-ը, դրանք վերաբերում են մեծ դպրոցներին, օրինակ, եթե դպրոցը ունի 1000 եւ ավելի աշակերտ, բնականաբար այդ դպրոցի կառավարումը պահանջում է լրացուցիչ ջանք, ծավալներ եւ աշխատանք, եւ այդ դպրոցները վերին շեմի գործակցով են հաշվարկվում, ավելի փոքր դպրոցները եւ միջին դպրոցները այլ շեմի, այդտեղ աշխատավարձերը 300,000-ից միջև այդպես, ես խոսում եմ հաշվարկային թվերի մասին, այսինքն դրանք ներառում են նաև հարկերը։ Միջև 9 դասարան ունեցող, միջև մեր դասակարգումը տրված է հետևյալ կերպը, միջև 9 դասարան ունեցող դպրոցներ, 9-ից միջև 18, 18 եւ ավելի դասարան ունեցող դպրոցներ, յուրաքանչյուրի համար գործակից է սահմանված։ Եվ իհարկե այստեղ միջինում դպրոցներում տնօրենի աշխատավարձը պիտի տատանվի, էլի հաշվարկային թվերի մասին եմ խոսում, այդպես 290-ից միջև 300, ու իմ նշած թվերը դրանք վերին շեմի խոշոր դպրոցների թվերն են։ Եվ գումարած դրան, Տիկին Անդրեյան, ճիշտ եմ հասկանում, որ ես լիազորող նորմը տանք, հետագայում նաև այդ ձեր ասած թվին էլ կարա լրացուցիչ հավելավճարներ տրամադրել։ Սա բազային աշխատավարձն է, այսինքն սա ուղակի են աշխատավարձն է, որ ստանում են, իսկ արդեն նոր համակարգով կատեստավորվեն եւ նաեւ հավելավճարներ կկիրառվեն։ Հանրապետությունում միջին դպրոցների կազմը, դասարաններ ունեցողները, միջին ցուցանիշը ո՞րն ասենք, թե միջին հանրապետականը քանի դասարանանոց են դպրոցները։
Իրականում մեր դպրոցների հիմնական մասը տատանվում են 300-ից 500-ի շրջանակներում, երեխաների թիվը եթե վերցնում ենք, բավականին մեծ թիվ են կազմում միջև 300 աշակերտ ունեցող դպրոցները հատկապես գյուղական վայրերում, և այստեղ դուք գիտեք, մենք նաև փոքր դպրոցների համար հավելավճարի առանձին սխեմաներ ենք կիրառում, բոլոր միջև 100 դպրոցներում, միջև 100 աշակերտ ունեցող դպրոցներում ուսուցիչները սեպտեմբերից սկսած հավելավճարի են համակարգում են, որտեղ եթե մի դրույքից պակաս է օբյեկտիվորեն, ապա միջև 50% հավելավճար են ստանում նաև բազմահամակազմ դասարանների պարագայում, որը հենց այս դպրոցների խնդիրն է, մենք այո, եւ 2-րդ, 5-րդ, 7-րդ դասարանները արդեն այս պահից առանձնացված ուսուցում է կազմակերպում, ինչու եմ սա նշում, որտեղ սա նույնպես ժամանակ է եւ ազդում է ուսուցչի վարչատրության վրա, եւ նաեւ ուրեմն եթե որևէ առարկա բազմահամակազմ կլինի արվեստի կամ ֆիզկուլտուրայի օրինակ, միայն այս բնագավառներում կարող է այստեղ 50% հավելավճար եւ 75% հավելավճար է 1 ժամի համար։ Նաեւ կուզեմ հիշեցնել, որ մենք այս տարվա սեպտեմբերից նոր չափորոշ չի ներդրման պստեղության ուսուցիչների աշխատավարձի տարական մակարդակում 20% բարձրացման են գնացել միջին և ավագ դասարաններում 10%, և դա եղել է ինչ շնորհիվ են բանի, որ շաբաթական դասավանդման դրույքաչափը 22-ից դարձել է 18 տարականի համար այս պահին, բայց այո, այդպես է հաշվարկում այս պահին 3 դասարան է, որին կգումարվի ևս 4 դասարան մյուս տարվանից, եւ դրա 3-րդ տարում արդեն ամբողջությամբ, այսինքն մենք 3 տարում ուրեմն կարողանանք վերադառնալ մանկավարժական այն նորմալ ցիկլին, որից դուրս էինք եկել, որտեղ այդ 18 եւ 20 դասաժամը իրականում նաեւ կրթական ճիշտ մոտեցում է, եւ ֆինանսական մասը մի կողմ թողնա։ Եվ դասարանների համակազմը այո, այդ որոշումն ենք ընդունել, եւ իհարկե դրան պետք է պատրաստվել, որ առավելագույն թիվը երեխաների տարական եւ միջին դպրոցում լինի 25, դա քաղաքաշինական նորմն է, եւ ավագ դասարաններում լինի 20 եւ ոչ ավել քան 20, եւ կուզեմ հստակեցնել, ինչու ենք մենք ժամանակ վերցնում սրան գնալու, որտեղ եթե մենք այդ որոշումը ընդունեինք հենց այսօր ուժի մեջ մտնելու պայմանով, մեր բազմաթիվ դպրոցներ չէին ունենա դասասենյակներ և ուսուցիչներ այս գործընթացը կազմակերպելու համար, և մենք արդեն ընդունել ենք այդ որոշումը և համակարգին տվել ենք բավարար ժամանակ, որը նաև մեզ ենք տվել, որտեղ գիտեք նոր դպրոցների կառուցումով մենք նաև այդ ֆիզիկական ենթակառուցվածքի խնդիրներն ենք կարգավորում։ Շնորհակալ եմ, ելույթների կարիք տեսնում եմ, թե չէ, համեցեք դիմել։